2011 թվականի հունվարի 19-ին Հայաստանը ժամանելու Եվրոպայի խորհրդի մարդու իրավունքների հանձնակատար Թոմաս Համարբերգը։ Նրան կհաջորդի ԵԽԽՎ մոնիտորինգի հանձնաժողովի Հայաստանի հարցով համազեկուցողների այցը մեր երկիր։ Եվ վերջապես, 2011-ին սպասվում է, որ ԵԽԽՎ լիագումար նստաշրջանում կլսվի հերթական զեկույցը Հայաստանի մասին։ Ուստի Ազատություն ռադիոկանալի տարեվերջյան մեր ամփոփիչ տեսակետների խաչմերուկը նվիրված է լինելու այն թեմային, թե որքանով է Հայաստանը կատարել մեր երկրի վերաբերյալ ԵԽԽՎ 2008-2009 թվականներին ընդունած բանաձևերի հիմնական պահանջները։ Այս մասին ենք այսօր զրուցելու ԵԽԽՎ Հայաստանի պատվիրակության ղեկավար ՀՀԿ գործադիր մարմնի անդամ Դավիթ Հարությունյանի և ԵԽԽՎ-ում Հայազգային կոնգրեսի ներկայացուցիչ ՀԱԿ կենտրոնական գրասենյակի անդամ Արման Գրիգորյանի հետ։ Պարոն Գրիգորյան, տարեվերջից առաջ որոշակիորեն պակասեց այն մարդկանց ցանկը, ում Հայազգային կոնգրեսը համարում է քաղբանտարկյալ։ Այս առումով արձանագրենք առաջընթաց։ Առաջընթաց բառը ես պատրաստ եմ օգտագործել միայն այն պարագայում, երբ Հայաստանում չի լինի ոչ մի քաղբանտարկյալ։ Հիմա հերթով անդրադառնանք որոշ բանաձևերին և մասնավորապես երևի հիմնական մի խնդիր։ Պարոն Արությունյան, 16-77 բանաձևում ՎՀ-ժողովը նշել էր, որ իր բանաձևերում տեղ գտած պահանջները և հանձնարարականները կոնկրետ և իրատեսական ճանապարհային քարտեզի արժեք ունեն, որի օգնությամբ կարելի է հաղթահարել 2008 թվականի փետրվարի նախագահական ընտրություններից հետո Հայաստանում առաջացած քաղաքական ճգնաժամը։ Համարում եք արդյոք, որ այն այսօր այլևս հաղթահարված է։ Ես չեմ կարծում, որ ճգնաժամը այլ լիովին հաղթահարված է, կարծում եմ, որ քայլերը այդ ուղղությամբ կատարվել են, սակայն սա դեռևս գործընթաց է, որը կպահանջի լրացուցիչ ջանքեր։ Պարոն Գրիգորյան, ինչպես է, ուրեմն ես էլի մի կետ եմ հիշեցնում նույն 16-77 բանաձևից։ ՎՀ-ժողովը լրջորեն մտահոգված է այն փաստով, որ տեղի ունեցած մահվան 10 դեպքերի հետաքննությունը գլխավոր դատախազի կողմից որևէ կոնկրետ արդյունքներ չի տվել և էական է համարում այս հետաքննությունը այլևս անհապաղ և գոհացուցիչ կերպով ավարտին հասցնելը։ Այս առումով ՎՀ-ժողովը ողջունում է նախագահի որոշումը պահանջել գլխավոր դատախազից, որպեսզի վերջինս իր հետաքննության մասին լիարժ հաշվետվություն ներկայացնի խորհրդանական ժամանակավոր հանձնաժողովին։ Գուցե ես ինչ-որ բան բաց եմ թողել, բայց դուք հիշում եք նման հաշվետվություն։ Ես չեմ հիշում նման հաշվետվություն, միակ բանը, որ իշխանությունները մինչև օրս արել են մարտի 1-ի իրադարձությունների հետաքննության կապակցությամբ, դա ազգային ժողովի այդ Նիկոյանի հանձնաժողովի զեկույցն էր, որը իմ կարծիքով բավական զավեշտական զեկույց էր, որը իմ կարծիքով օրինակ էր, թե ինչպիսին չպիտի լինեն այդպիսի զեկույցները, և դա ոչինչ չարեց ճգնաժամը, մարտի 1-ի պատճառով ստեղծված ճգնաժամը մեղմելու, մեղավորներին բացահայտելու, մեղավորներին պատժելու ուղղությամբ։ Ընդհակառակ, ամեն ինչ արվեց մեղքը բարդելու ընդդիմության վրա, մտածածին ու շինծու ինչ-որ մեղադրանքներ հասցեագրվեցին ընդդիմությանը, բայց հիմնական խնդիրը չի լուծվել այդ զեկույցով։ Ավելին, այդ զեկույցը փաստորեն հնարավորություն տվեց բոլորին, ովքեր կարող են դա ուշադիր կարդալ եւ այդ պրոպագանդիստական մասին ուշադրություն չդարձնել, ուղղակի տեսնել, որ փաստական առումով բոլոր մեղադրանքները, շատ եւ շատ մեղադրանքներ մտածածին են, թեկուզ վերցնենք օպերայի հրապարակում հայտնաբերված զենքերի մասին ասվածը և բազմաթիվ այլ օրինակներ կան։ Այդ զեկույց, եթե այդ զեկույցն է նշաձողը, թե ինչպես են մեր իշխանությունները պատրաստվում մարտի 1-ը հետաքննել և մարտի 1-ի ճգնաժամը լուծել, ապա ես շատ լավատեսորեն տրամադրված չեմ, որ առաջընթաց ենք ունենալու մոտապակայան դրա հետ կապված։ Պարոն Արությունյան, իբրև մարտի 1-ի խորհրդանական ժամանակավոր հանձնաժողովի առաջարկների մշտադիտարկում իրականացնող խմբի ղեկավարը, կարելի ասել, համարում եք արդյոք, որ այս կապակցությամբ մարտի 1-ի դեպքերի հետաքննության կարող ենք արձանագրել առաջընթաց։ Առաջընթաց չկա այդ հարումով, դա կարծում եմ ակնհայտ է, սակայն չեմ կարող համաձայնվել Արմանի դիտարկման հետ։ Նախև առաջ սկսենք հարցի առաջին մասից, արդյոք դատախազը ներկայացրել է իր հաշվետվությունը, դատախազը կամ տեղեկատվություն պատշաճ տրամադրել է, թե ոչ, դատախազը իմ տեղեկություններով տրամադրել է այդ տեղեկությունները, ավելին ներկայացրել է նաև քնչական գործողությունների ընթացքը և ինչ է կատարվել մինչ այդ, ավելին հանձնաժողովը համարել է, որ դա բավարար չեն կատարված քայլերը և լրացուցիչ պահանջներ է ներկայացրել քնչական գործողությունների և փորձակնություն իրականացնելու
ինչը կատարվել է դատախազության կողմից, սակայն չի տվել էական արդյունքներ։ Մի խնդիրը չի կատարվել գործողությունները, մի խնդիրը արդյոք տվել են արդյունքներ, թե ոչ։ Այնուամենայնիվ, հանձնաժողովը լիարժեք հնարավորություն ունեցել է առաջարկելու նաև լրացուցիչ քայլեր, ինչը և կատարել է։ Այնպես որ այդ մասով աշխատանքը կատարված է և ցավով եմ արձանագրում, որ դա չի տվել արդյունք, սակայն ցանկությունը կատարելու այդ աշխատանքը եղել է։ Ինչ վերաբերում է բուն զեկույցին, դարձյալ չեմ կարող համաձայնվել, որ զեկույցը ուղղակի մեղադրանքներ է ուղղել միայն ընդդիմության հասցեին, որովհետև բազմաթիվ հարցերի վերաբերյալ զեկույցը քննադատաբար է վերաբերվել նաև առկա իրավիճակին, իշխանության գործելակերպին և բարձրացրել մի շարք հարցեր, որոնք ենթադրում են լրացուցիչ մշտադիտարկում։ Եթե հարցը վերաբերվեր միայն ընդդիմության և թերությունները լինեին միայն ընդդիմության թերությունները, ապա բնականաբար մշտադիտարկման կարիք չէր չզգացվի։ Այնուամենայնիվ մշտադիտարկումը իրականացվում է։ Եթե անդրադառնանք բուն ընթացքին այդ գործի նախականությանը, այստեղ պետք է շատ հստակ տարանջատենք, թե ինչ հնարավորություններ ունի հասկային ժողովի որևէ մի հանձնաժողովը, լինի այն ժամանակավոր կամ լինի այն մշտական, և մարմինները, որոնք իրականացում են հետաքննություն։ Մեր սահմանադրությունը ուղղակի հնարավորություն չի ընձեռում, ի տարբերություն որոշ երկրների, որ խորհրդարանական որևէ մի հանձնաժողով զբաղվի հետաքննչական կամ նախաքննչական գործողություններով։ Սա առանձնահատկություն է, և բնականաբար որևէ մեկը կարծում եմ չպետք է ակնկալի, որ խորհրդարանը խախտելու երկրի սահմանադրությունը։ Երկու դիտարկում անեմ, վերջից սկսեմ։ Ես, այսինքն, բոլորովին պարտադիր չեմ համարում, որ հենց ազգային ժողովը պիտի այդ հետաքննությունը աներ։ Ազգային ժողովի հրապարակած զեկույցը ուղղակի ես որպես օրինակ բերեցի, թե ինչ է արվել կոնկրետ, որ կարող ենք որպես փաստ նայել, ասել ինչ որ բան արվել է, դա է եղել մինչև օրս, և դա ես համարում եմ անբավարար։ Ինչ վերաբերում է նաև իշխանությանը հասցեագրած մեղադրանքներին, դա այդպես ձեռքին մի փոքր հասցված ապտակի նման մի բան էր այդ զեկույցի մեջ, և դա արվել է, որպեսզի ավելի լուրջ բաներ չարվեն։ Եվ ընդհանրապես մեր իշխանությունների գործելակերպն է ոչ թե պրոբլեմները լուծել, այնպես ինչպես պարս տրամաբանությունը պահանջում է, այլ պրոբլեմները շրջանցել։ Պարս տրամաբանությունը իմ կարծիքով թելադրում էր, որ այդ հետաքննությունը իրականացվի անկախ հանձնաժողովի կողմից, որտեղ ներգրաված կլինեն միջազգային փորձագետներ, դրա մի սաղմնային տարբերակը փաստահավաք խումբն էր, որը բոլորս տեսանք, թե ինչ տեղի ունեցավ այդ փաստահավաք խմբի հետ։ Եթե իշխանություններն իսկապես շահագրգռված էին, որ այդ հանցագործությունը բացահայտվի, փաստահավաք խմբին պիտի օգնեին, իսկ նրանք ամեն ինչ արեցին փաստահավաք խումբը քանդելու և ցրելու համար։ Շատ լավ, անցնենք… Այստեղ կարծում եմ, իհարկե շատ դժվար է շատ կարճ հանդիպման ժամանակ պատասխանել նման հարցադրումներին, որովհետև դրանք ավելի շատ կարող է թվան առաջին հայացքից մեր կապարանոց, որովհետև Արմանը կարող է ասել, որ իշխանությունները ամեն ինչ արեցին, որ փաստահավաք խումբը ցրվի, ես կարող եմ ասել, որ իրականում փաստահավաք խումբը ցավոք սրտի ոչ թե մասնագիտական աշխատանք կատարեց, այլ զուտ քաղաքական աշխատանք սկսեց կատարել, և խնդիրը վերաբերում է նրան, որ որևէ մեկը չէր պատրաստվում հասնել օբյեկտիվ ճշմարտությանը, խոսքը վերաբերում է երկու կողմերին, և ընդդիմությանը, և իշխանությանը, այլ յուրաքանչյուրը կատարում էր իր աշխատանքը, և դա բնական է։ Հենց որ մի կողմը սկսում է հարցակում կամ ակտիվ պաշտպանություն, անմիջապես ակնհայտ է, որ մյուս կողմից ակնկալում ես հակառակ արձագանքը։ Եվ իմ կարծիքով ի սկզբանե, երբ ես տեսա կազմը, փաստահավաք խմբի, ինձ համար արդեն պարզ էր, որ ամենայն հավանականությամբ այդ կազմը իզորը չի լինելու ավարտին հասնել այն աշխատանքը, որը իր ուսերի վրա դրված է։ Իրականում այստեղ քաղաքական չեն պրոցեսները, այստեղ բացարձակապես այլ պրոցեսներ են, և այդ առումով, եթե մենք ուսումնասիրենք, թե ինչպես են գործում նմանատիպ այլ հանձնաժողովներ, ապա կտեսնենք, որ այդ կազմով իսկապես շատ դժվար է ակնկալել որևէ շոշափելի արդյունք։ Ինչ վերաբերում է ցրելուն, իշխանությունները, ասեմ ես, որ երբ փաստահավաք խումբը ստեղծում էր, այնուամենայնիվ կային որոշակի լավատեսական հայացքներ, կային հորը տեսներ, ես մի քիչ հորը տեսեի այդ առումով, որ փաստահավաք խումբը կտա որևէ արդյունք, սակայն կային անձինք, որոնք համարում էին, որ միգուցե այդ փաստահավաք խումբը կկարողանա հասնել կատարել այն աշխատանքը, որը անհրաժեշտ է։ Եթե լավատեսությունը չներ կամ ակնկալիքներ չունեին, փաստահավաք խումբը կարծում չէր ստեղծվի։ Փաստահավաք խմբի վերաբերյալ ես ունեի մի մտավախություն, ինչ որ դուք ասացիք, մինչև նույնիսկ կազմը տեսնելը,
Այդ էր պատճառը, որ մենք պնդում էինք, ընդդիմությունը պնդում էր, որ հաստավակ խմբում պետք է ներգրաված լինեն նաև միջազգային փորձագետներ, որոնք փաստորեն այդ արբիտրի դերը կկատարեն։ Մենք գտնում ենք, որ մարդու իրավունքների հանձնաժողովը, օմբուդսմենը, այդ դերը չի կարող կատարել բազմաթիվ պատճառներից և պրոբլեմներից ելնելով, և այդ էր պատճառը, որ մենք պնդում ենք միջազգային փորձագետների ներգրավմանը։ Ո՞վ էր դրան դեմ։ Դրան դեմ էին իշխանությունը։ Ես եմ դրան դեմ։ Առաջին հերթին ես եմ դրան դեմ և կարող եմ նաև հիմնավորել ինչ։ Չէ, ափսոս, որ դրամաժամանակը չի կարող, որովհետև ցանկություն կա անդրադառնալու նաև այլ պահանջների, մասնավորապես օրինակ 16-20 բանաձևում ՎՀ-ժողովը վերահաստատել էր, որ Հայաստանում կա բազմակարծ էլեկտրոնային լրատվամիջոցների համար նպաստավոր միջավայրի անհրաժեշտություն, և անդրադառնալով Մարդու իրավունքների Եվրոպական դատարանի ԱՄԵԿ+ հեռուստատեսությանը հերարցակման արտոնագիր չտրամադրելու վերաբերյալ դատավճրին, կոչեր արել էր արտոնագրեր շնորհող մարմնին այժմ ապահովել արտոնագրման բաց, արդար և թափանցիկ ընթացակարգ։ Համարում եք արդյոք, պարոն Գրիգորյան, որ իրականացված կապուղիների, ուրեմն թվային ցանցի միջոցով գործընթացը լուծեց այս խնդիրը, ես նկատի ունեմ էլեկտրոնային լրատվամիջոցներում բազմակարծության պակասը։ Այն ինչ որ տեղի ունեցավ մի քանի օր առաջ, ուղղակի խայտառակություն էր։ Դա Հայաստանի Հանրապետության համար խայտառակություն է, մեր ժողովրդի համար խայտառակություն է, որ մենք նույնիսկ մի անկախ լրատվամիջոց չունենք էլեկտրոնային։ Եվ ԱՄԵԿ+ արդեն քանի տարի եթերից զրկված է, և եթեր չի կարողանում վերադառնալ, հիմա էլ գալայի հետ նույն բանը արեցին։ Սա ուղղակի խայտառակություն է, և բանաձևի այդ կետը ես համարում եմ, որ չի կատարվել, և այս վերջին իրադարձությունները ցույց տվեցին, որ մեր իշխանությունները չեն էլ պատրաստվում այդ կետը կատարել։ Պանասյան, դու կարող եք անդրադառնալ, նաև խնդրում եմ հավելեք ձեր պատասխանին 16:09 բանաձևից այն կետը, որ պետք է երաշխավորել հեռուստատեսության և ռադիոյի ազգային հանձնաժողովի, ինչպես նաև հանրային հեռուստատեսության և ռադիոյի խորհրդի անկախությունը քաղաքական շահերից, պետք է վերանայել նշված մարմինների կազմավորման կարգը, երաշխավորելու դրանցում հայաստանյան հասարակության իրական ներկայացվածությունը։ Արդյոք այս խնդիրները լուծված են։ Նախ անկախության վերաբերյալ, երբ մենք խոսում ենք, արդյոք անկախ է որևէ մի հանձնաժողով, թե ոչ, դա ավելի շատ գնահատողական դատողություն է։ Երբ խոսելով անկախության մասին, առաջին հերթին պետք է խոսենք կազմավորման գործընթացի մասին։ Արդյոք գործընթացը թույլ տալիս է ապահովելու պատշաճ անկախություն։ Իմ խորին համոզմամբ այո։ Ավելին, գործընթացի վերաբերյալ եղել են բազմաթիվ քննարկումներ, ինչ մեխանիզմներով պետք է ձևավորվի այդ հանձնաժողովը։ Քննարկումները սկսվել էին դեռևս մինչև սահմանադրության փոփոխությունները, և դրա արդյունքում փոխվեց մեր սահմանադրությունը և ամրագրվեցին լրացուցիչ դրույթներ, որոնք երաշխավորելու էին անկախությունը։ Այլ բան է, որ ինչ որ մեկը կարող է գնահատել այդ հանձնաժողովը անկախ, մեկ այլ անձ կարող է գնահատել ոչ անկախ, բայց այն գործընթացը, որը ամրագրված է, նաև բոլոր փորձագետների կարծիքով այն բավարար հիմք է, որպեսզի ապահովի անկախությունը այդ հանձնաժողովի։ Ինչ վերաբերում է բաց, արդար և թափանցիկ մրցույթներին, եթե ուշադրություն դարձեք, որևէ մեկը չէր կարող ֆորմալ քաղաքական պահանջ ներկայացնել, որ խնդրում եմ ապահովեք այս կամ այն հեռուստաընկերության համար եթերը։ Ես ինքս առիթմեցել եմ արտահայտել իմ կարծիքը ԱՄԵԿ+ վերաբերյալ, որ իմ դուրը գալիս է ԱՄԵԿ+, բայց խոսքը վերաբերում է բաց, արդար և թափանցիկ մրցույթներին։ Արդյոք մրցույթը բաց էր, թե ոչ, արդյոք կային արհեստական արգելքներ, կարծում եմ ոչ, արդյոք այն թափանցիկ էր, կարծում եմ բավարար թափանցիկություն ապահոված էր, որովհետև ի վերջո, ի տարբերություն բոլոր նախորդ մեր մրցույթների, առաջին անգամ է, երբ հանձնաժողովը պարտավոր է ոչ միայն հիմնավորել իր որոշումը, թե ինչու է նա այս կամ այն հեռուստաընկերությանը տրամադրում արտոնագիր, այլ նաև հիմնավորել ինչու մեկ այլ ընկերությանը չի տրամադրում արտոնագիր։ Ես ներողություն եմ խնդրում պարոն Արտունյան ընդհատելու համար, բայց ես ստիպված եմ կրկնել մի փաստարկ, որ մի երկու հաղորդում առաջ իմ հաղորդմանը հյուրընկալվելով լրագրողական կազմակերպությունների ներկայացուցիչները պնդեցին, այն է, որ մրցույթի ընթացակարգում ստացվում է, ըստեղության բան չէր փոխվել, որովհետև նախ հանձնաժողովը չներգրավեց փորձագետների հանրության լրագրողական կազմակերպությունների ներկայացուցիչների, չհրապարակեց մրցույթային առաջարկների փաթեթները, այս առումով բաց թափանցիկ մրցույթի մասին պնդումները մեղմ ասած այնքան էլ հիմնավոր չեն։ Ես ճիշտ ասած չեմ կարծում, որ այստեղ մենք խնդիր ունենք, կամ դա է իրականում պահանջը, որպեսզի մրցույթը լինի բացի։ Վերջով ձևավորել ենք մի հանձնաժողով, որը ներկայացնում է իրենից հասարակության տարբեր, այսպես ասենք, շերտերը, քաղաքական տարբեր
վեկտորներ ունեցող անձանց, այնուամենայնիվ նորից անդրադառնալով այդ մրցույթին, երբ մենք խոսում ենք արդարության մասին, դարձյալ գնահատողական դատողություն է, որն է, եթե դուք ինձ ասեք, ակնհայտ անարդար էր, որովհետև այսինչ է տեղի ունեցավ մրցույթի ժամանակ, ես միգուցե կարողանամ արձագանքել այդ հարցին. Այս պահին ես ուղղակի կարող եմ արձանագրել, որ կան անձինք, ովքեր դա գնահատում են արդար, կան անձինք, ովքեր դա գնահատում են ոչ արդար. Մի բան ինձ համար պարզ է. Ես շատ ցավում եմ, որ տեղի ունեցել այդպիսի լուրջ խնդիր կապված մրցութային պատետի հետ. Եվ կարծում եմ, որ ցավալի է, որ նման ընկերությունը կամ ընկերությունը, որը ունի շատ մեծ պոտենցիալ, կարող է նման կոպիտ սխալներով ներկայացնի պատետ. Եվ միաժամանակ ինձ համար մի բան պարզ է ևս. Որևէ երկիր, որը ենթադրում է, որ նա պետք է հետևի օրինականությանը, չի կարող զուտ քաղաքական նպատակահարմարությունից ելնելով աչք փակի կոպիտ խախտումների վրա. Ես չեմ կարող իմ անունից ասել, արդյոք այդ փաստաթղթերը կեղծ էին, թե ոչ, սակայն հղում կատարելով հանձնաժողովի անդամների վրա, ասելով, որ ներկայացվել են նաև ակնհայտ կեղծ փաստաթղթեր. Երբ իշխանությունը ձեռնտու է լինում կոպիտ խախտումներ անել կամ կոպիտ խախտումների վրա աչք փակել, մեր իշխանությունները երբեք դրանից չեն խորշում. Մենք շատ երկար կարող ենք խոսել սահմանադրական բարեփոխումների մասին, օրենսդրական բարեփոխումների մասին, ասենք մենք նույն կոնտեքստով բանավեճ ունեցանք նաև Ստրասբուրգում, թե արդյոք մեր խնդիրը վատ ընտրությունների, վատ ընտրական օրենքն է, թե ոչ. Սա շատ նման մի ինչ-որ համատեքստ է, ինձ չի թվում, որ խնդիրը ամեկ պլյուսի կամ անկախ հեռուստաընկերության բացակայության, եթերից բացակայության խնդիրը անկատար կամ կատարելագործվող օրենքների կամ ինչ-որ, չգիտեմ, պրոցեդուրայի ու մեխանիզմների խնդիր է։ Որևէ մեկը Հայաստանում ես չեմ կարծում, որ կասկած ունի, որ սա քաղաքական պատվերի իրականացում է և որ սա քաղաքական որոշում է։ Եթե քաղաքական կամք լիներ Հայաստանում թույլ տալու այլակարծություն և էլեկտրոնային ուրեմն լրատվամիջոցների բազմակարծություն, անկախ հեռուստատեսության գոյություն, մենք այդ հեռուստատեսությունը կունենայինք։ Մենք դա չունենք, որովհետև նման քաղաքական կամք գոյություն չունի։ Այսինքն ճիշտ եմ ես հասկանում, որ եթե կա քաղաքական կամ ապա պետք է աչք փակեր փաստաթղթերի վրա, որոնք ակնհայտ են։ Պետք չի փակել։ Իսկ ինչ է պետք անել։ Գալային ուղղակի տեղյակ չեմ, թե ինչն է պատճառը, բայց հարցս այնուամենայնիվ շատ պարզ է։ Իհարկե անհրաժեշտ է քաղաքական կամ։ Դեռ ինչ որ process պիտի տեղի ունենա, դեռ պիտի պարզենք, թե ինչ է եղել։ Դատական process է։ Բայց այնուամենայնիվ ես տեսական եմ հարցը տալի։ Եթե քաղաքական, ես համաձայն եմ ձեր հետ, որ օրենք պետք է խոսի։ Ինձ բավարար է այդ պատասխանը։ Պացնենք մեկ այլ պահանջի, որ կրկնվել է բազմաթիվ բանաձևերում, ասես նաև 16-77-ում։ ՎՀԺ-ը կրկնում է իշխանություններին ուղված իր կոչը՝ պրակտիկայում հարգելու հավաքների ազատության սկզբունքը։ Պարոն Արությունյան, կարող ենք արձանագրել մասնավորապես հենց թեկուզ վերջին տարում տեղ ունեցած զարգացումների հիման վրա, որ այս կոչին մեր իշխանությունները ունկնդիր են եղել։ Ես արդեն սկզբանը գիտեմ Արմանի արձագանքը, դրան դրամալ ես մի անգամ պատասխանեցա։ Ես խլացնում լրություն պահպանեցա։ Ես կարծում եմ, որ երբեմն տեղի ունենում շփոթ հավաքների ազատության հասկացության և հավաքների տեղի ազատության, որոնք տարբեր հասկացություններ են, ինձ թվում է։ Հավաքների ազատության հետ կապած իմ խորին համոզմամբ այս պահին որևէ լուրջ արգելք չկա։ Այդ փաստարկը նման է, որ եթե ասենք օրինակ բերենք Անգլիայում Հայդ Պարկը փակեին քաղաքական հավաքների համար, եւ ասենք ինչ է պատահել, որ Հայդ Պարկում մի արեք ուրիշ տեղ արեք։ Ազատության հրապարակը հավաք անցկացնելու տեղ չի միայն։ Բոլորս էլ գիտենք Ազատության հրապարակը ինչ է։ Վաշինգտոնի մեմորիալը միայն հարմար տեղ չի հանրահավաքներ անցկացնելու համար։ Եվ այդ փաստարկը, որ ալտերնատիվ ինչ-որ տեղ է տրամադրվել, դա ոչ օրինական, ոչ էլ քաղաքական ինչ-որ տրամաբանության մեջ չի տեղավորվում։ Նման տեղ տրամադրվում է, եթե Ազատության հրապարակում հնարավոր չի ինչ-ինչ պատճառներով հանրահավաք անցկացնել։ Իսկ մենք գիտենք, թե ինչ պատճառներով են Ազատության հրապարակում հանրահավաքներ արգելվում, որովհետև ինչ-որ երեխա, ես չգիտեմ էլ արդեն տոնավաճառներ, մանկապարտեզի երեխեքը, չգիտեմ ինչ են խաղում այդտեղ եւ այն, դա լուրջ պատճառ է հանրահավաք արգելելու համար։ Ես մի բան չհասկացա, Անգլիայում հասկացա, որ Հայդ Պարկը իհարկե ոչ ոք չի փակի, իսկ երբեւե տեսել եք խորհրդարանի դիմաց որևէ մի հավաք։ Դե մի համազեկուցող էլ նրանց է պետք ուրեմն։
Հա, միգուցե, բայց ուզում ասեմ Անգլիայի օրինակը մի բերեք, որտեղ եթե խոսքը վերաբերում է Հայդ պարկին, այո, Հայդ պարկը կա, բայց երբեք խորհրդարանի կողքը, օրինակ Անգլիայում դուք չեք կարող անել հավաքել։ Դենոնք խորհրդարանի Բաքուն չեն պատրաստում հարավ ավակ։ Այսօր եկեք զուգահեռներ եկեք շնչկացնենք այդ առումով, եւ կարծում եմ, որ եթե առաջարկությունը լիներ մի տեղ, որը չի կարող գրավել հանրային ուշադրությունը, դուք շատ ճիշտ կլինեիք։ Այսինքն տեղի ընտրության հարցը կարող է ազդել հավաքների ազատության իրավունքի իրականացման վրա։ Եթե այդ տեղի ընտրության հարցը օրինակ առաջարկվեր, գիտեք ինչ, գնացեք անցկացրեք, չգիտեմ, այսինչ հրազդան մարզադաշտում։ Իհարկե հավաքների ազատության իրավունքը դրանով կոտնահարվեր ակնհայտորեն։ Բայց երբ առաջարկություն է հնչում իրականացնելու դա մատենադարանին հարող տարածքում, ես կարծում եմ, որ այստեղ արդեն ընդհանրը նեղություն եմ կընտրում, կամ կապրիզի, կամ այդ առաջարկությունը քաղաքականացնելու փորձ է կատարվում։ Ցավոք մեր ժամանակը չի բավարարի զրուցելու դատական, ոստիկանական, ընտրական օրենսգրքի բարեփոխումների վերաբերյալ, որոնք բանաձևից բանաձև կարևորվել են եւ սրանք ինքնին արդեն շատ մեծ թեմաներ է, բայց ես վերջում այնուամենայնիվ մի հարց եմ ուզում տալ, որի մասին խոսվել էր 16:09 բանաձևում։ Հայաստանի Հանրապետության ազգային ժողովը առ այսօր չի կարողացել կատարել իր հիմնական դերը, այն է ծառայել որպես հարթակ տարբեր քաղաքական ուժերի միջև քաղաքական բանավեճի եւ փոխզիջումների ձևավորման համար։ Քաղաքական համակարգը հիմնվելով ամեն ինչ բաժին է հասնում հաղթողին մոտեցման վրա, ըստ էության բացառում է ընդդիմության որևէ մասնակցություն որոշումների կայացման գործընթացին եւ երկրի կառավարմանը։ 2008-ին ընդունված այս բանաձևից հետո, պարոն Գրիգորյան, իրավիճակը փոխվել է։ Իրավիճակը կփոխվեր, եթե Հայաստանում տեղի ունենային արտահերթ ընտրություններ, եւ եթե ազգային ժողովը եւ եթե այդ ընտրությունները լինեին արդար եւ ազատ, եւ եթե ազգային ժողովը արտացոլեր այսօր Հայաստանի քաղաքական դաշտում արկա ուրեմն ուժերի բաշխումը, ես չեմ կարծում, որ որևէ մեկը կարող է լրջորեն պնդել, որ հասարակության մեջ արկա կարծիքների բաշխումը այսօր արդարացիորեն արտացոլված է ազգային ժողովի կազմում։ Հետևաբար ես համարում եմ, որ այդ պահանջը, այդ հորդորը չի կատարվել եւ չի կատարվի մինչեւ Հայաստանում արտահերթ եւ ազատ ընտրություններ չլինեն։ Դուք էլ պատասխանեցիք, բայց մի բան էլ խնդրում եմ, համ ներառեք պատասխանի մեջ։ Էլի 16:20-ում այսպիսի գնահատական կար, որ ժողովը ընդգծում է ընտրական օրենսգրքի բարեփոխման նպատակով ազգային ժողովում ստեղծված աշխատանքային խմբի գործելակերպը կարող է օրինակ ծառայել ՎՀ-ի պահանջած այլ բարեփոխումների շուրջ երկխոսություն իրականացնելու համար։ Պարոն Արությունյան, կարծում եք արդյոք, որ այս անգամ էլ կստանանք նման գնահատական, մանավանդ որ առաջի կատարին մեզ համար կարծում եմ նաև կարևոր է լինելու հենց ընտրական օրենսգրքի բարեփոխումների տեսակետից։ Նախ արձագանքելով Արմանին, ասեմ, որ ինձ համար նոր չէ ընդդիմության նման պահանջը, որ անհրաժեշտ են արտահերթ ընտրություններ, թեև քաղաքագիտության մեջ կարծում եմ դա անհայտ կամ նոր մոտեցում է, որ հենց որ ազգային ժողովը ընտրվեց, սակայն հասարակությունում ինչ որ ձևով փոխվում է ուժերի հարաբերակցությունը, անմիջապես պետք է արտահերթ ընտրություն։ Ուղղակի դա նորույթ է, հավանաբար կլինի հայ ընդդիմության նոու-հաուն քաղաքական մտքի զարգացման առումով։ Ինչ վերաբերում է արդյոք ազգային ժողովը հարթակ է թե ոչ, ազգային ժողովը իրականում հարթակ է եւ կարող է ծառայել որպես հարթակ, բայց որպեսզի այն ծառայի որպես հարթակ երկխոսության, պետք է երկու կողմերը նման ցանկություն ունենան։ Նայեք, մենք մի անգամ փորձ արեցինք ընտրական օրենսգրքի աշխատանքային խումբ ձևավորել, հրավիրելով հնարավորին չափ լայն դաշտ։ Ցավով մի մասը արձագանքեց, մի մասը չարձագանքեց, բայց մենք ակնհայտորեն ցույց տվեցինք, որ մենք կարող ենք աշխատել պատշաճ ձևով։ Վերջին տարին այդ առումով լուրջ արդյունքներ ցավոք չէ կարողացանք արձանագրել։ Անգամ հիմա, երբ ընտրական օրենսգրքի մշակման առումով կազմակերպում ենք անգամ կոնֆերանս, ընդդիմության մի հատված ուղղակիորեն բոյկոտում է այն եւ փորձում է խոսել իշխանության հետ միջնորդավորված, այսպես ասենք, եվրոպական չինովնիկների, հա, եւ ոչ միայն չինովնիկների միջոցով։ Անգամ պարզ առաջարկությունները մենք ստանում ենք, այսպես ասենք, տարօրինակ մի ուղով, նրանք ուղարկում են Եվրոպա եւ հետո նոր հասնում են մեզ։ Ցավով պետք է արձանագրեմ, որ վերջին շրջանում, թեև մենք փորձել ենք այդ առումով լինել բավականին բաց, մենք կորցեցինք հնարավորություն աշխատելու նաեւ խորհրդարանական ընդդիմության հետ։ Մասնավորապես օրեր առաջ փորձ արվել ձևավորելու աշխատանքային խումբ, որը լրամշակի ընդրական օրենսգիրքը առաջարկելով պարիզիտային սկզբունքներով
ներկայացնել երկուական յուրաքանչյուր խմբակցությունից եւ խորհրդարանական ընդդիմությունը եւս հրաժարվեց մասնակցել այդ աշխատանքներին։ Ես կարծում եմ, որ այդ առումով մենք լուրջ առաջընթաց չունենք եւ պատճառը ամենևին իշխանությունը չէ։ Մենք ի սկզբանե կողմ ենք եղել երկխոսությանը։ Մենք ի սկզբանե հեղափոխական ուժ չենք եղել։ Եվ ի սկզբանե մենք պնդել ենք այն բանի վրա, որ երկխոսությունը անհրաժեշտություն է Հայաստանում, բայց այդ երկխոսությունը կարող է կայանալ, եթե դա երկխոսություն է։ Եվ այդ երկխոսությունը կարող է կայանալ միայն այն դեպքում, եթե ազատ արձակվեն քաղբան տարկյալները, եթե լուրջ հետաքննություն սկսվի մարտի 1-ի եւ պատժվեն դրա մեղավորները։ Այլ կերպ, եթե ԱՄԵԿ պլյուսի, եթե անկախ հեռուստաընկերությունը թույլ տրվի, որ եթեր վերադառնա, եթե այդ մինիմալ պահանջները բավարարվեն, իսկ դրանք պահանջներն են, կապրիզներ չեն հաստատ, դրանք շատ մինիմալ պահանջներ են, որոնք իսկապես կարող են ապահովել երկխոսության համար անհրաժեշտ մթնոլորտ։ Քանի այդ մթնոլորտը չկա, մնացած տեսակ երկխոսությունները որևէ արդյունք չեն կարող տալ։ Շնորհակալ եմ մեր հրավերը ընդունելու համար։ Հիշեցնենք, որ Ազատություն ռադիոկանալի տեսակետների Խաչմերուկում այսօր հանդիպեցին ԵԽԽՎ-ում Հայ ազգային կոնգրեսի ներկայացուցիչ Արման Գրիգորյանը եւ ԵԽԽՎ-ում Հայաստանի պատվիրակության ղեկավար Դավիթ Հարությունյանը։ Հաղորդումը վարեց Աննա Իսրայելյանը։